ճորսպարտություն կրեց, ապա վերջին 4 խաղում Վանը կարողացավ 6 միավոր, 31 հնոյի գլխավոր մարզիչն է սկսված այդ հանդիպումը, Ռոբերտ Չորրորդ Պաշտոնյան, Յուրա Մահտեսյանն է տեսուչի հանդիպման, Սլավիկ Ղազարյանն եւ 166 սերվից Prinț Okezieni het, եւ երկար փոխանցում առաջ, ինչը 11 մետրանոց է նշանակում. Աշոտ Ղալթախչյանը եւ դեղին քարտ Սամուր Ագամագոմեդովին. Լևոն Վարդանյանն է գնդակի մոտ, թափավազ կարված եւ գնդակը հայտնվում է դարպասում 1-0. Նոան 7-րդ րոպեին առաջ է անցնում աշվի մեջ. Լևոն Վարդանյան 1-0. Շատ կարևոր գոլ խփեց Նոան, արագ գոլը իհարկե կարող է ազդեցություն ունենալ, բայց դեռ ժամանակ կա, այնքան ժամանակ, որ կարելի ամբողջ հանդիպման ընթացքը փոխել այս առումը. Արագ գոլ, արագ գոլով, բայց ուղայացները եւ խորքից փոխանցումները բավականին լավ են աշխատում, չգուշակեց այստեղ Սամուր Ագամագոմեդովը. Բացել էին թևերը պաշտպանության եւ այսպես հաղթահարեցին այս արգելապատնեշը, ձախ եզրով շատ լավ գրոհ է, զարգանում, ավելացնել է պետք, ով է ավելացնելու արված, հետևեց փոխանցում Տուգանային դրա պարակցնելու հակառակ եզրում կա տարբերակ, եւս մեկ փոխանցում, ոչ այսպես, Ագամագոմեդովը կոպից սխալ գործեց, գրոհից հետո կշարունակեմ, արված հետևեց դարպասին, բայց այսպես գնդակի կորստից Պրինց է նորից ինչպես են ասկում գնդակի տեղաշարժը, Նոայի ֆուտբոլիստներ ինչպես բացեցին այս շրջափակումը, եւ Ասոյանը կարող էր նաեւ թողնել 23-րդ րոպեն է ավարտվում, անկյունային է իրացնում Նոան, հարցից փոխանցում, Տուգանային դրա պարակ, վստահ ուղղակի դարպասից Ագամագոմեդովը, արագ գնդակ ուղարկեց առաջ, կա տարբերակ, Սեսյանն է բացվել, այո, ստացավ գնդակը Էդգար Մովսեսյանը, աչից միացրեց խաղանկերոջը, փոխանցում է հարկավոր, եւ պետք էր եզրափակել այս գրոհը, եւս մեկ հնարավորություն. Ասոյան, Սեսյանը թիկունքով ընդունեց գնդակը, շրջվեց եւ առաջ նետեց խաղանկերոջը, բացել է պետք, բայց Սեսյան ընդունում է գնդակը, Էդգար Մովսեսյանը, Ռևոնդյանն է պայքարում, Մովսեսյան միացավ խաղանկերը, Մովսեսյանը ազատվեց, փոխանցում արված, Պրինցը փակեց. Բացրից փոխանցում Տուգարյանը, հարակ Պրինցն է դուրս բերում, եւ հեռվից արված, խաղանկերն էլ բավականին հեռը, կարողացավ անդրադարձ դիրել, լավ հնարավորություն է, Մովսեսյան փոխանցում եւ Այան բավականին երկար նետեց գնդակը, վերջում են, Պրինցը դուրս բերեց, բավական երկար փոխանցում առաջ, Այան գերազանց է, փոխանցումը չստացվեց, աշխատեց վերջում Ֆրայդեր, եվ հիմա հակագրոյի շանս է ստացել Նոան, դրաման է, եվ սխալվեց, սխալվեց, շատ ունի Մուրադյան, Սալուտ Ռոման է մեկրոպե ավելացրել, մրցավարը լավ փոխանցում էր առաջ, արվացել է պետ, արված եւ փրկում է Սամուր Ագամագոմեդովը, կար այնտեղ, կար խաղից դուրս վիճակ, հաղթում չկար, Սալդրամանը է պայքարում եւ Գաբա Ջոսուեն առաջ է նետում, Էդգար Մովսիսյանին ուժեղ են, ուժեղ էր փոխանցում, չկերջ, հարկեցին գնդակը Նոայի ֆուտբոլիստներ, Գաբա Ջոսուեն է զգուշացվել, այ
Ռուս մեկ վտանգավոր փոխանցում։ Եվ տեսեք ինչ տեղի ունեցավ, անկեղծ ասած վիճակագրությանն է հետևում ու Վանը հավասարեցրեց, հաշիվը փորձում է Վանը գրոհում, Արամյան սխալվեց, Բիլին հեռացնում է վտանգը Ավելի շատ պայքար ենք տեսնում արդեն երկրորդ խաղակեսում Ողրամյան, տեսեք, Ղալթախչյանը կարմիր է հանում գրպանից։ Սալուդրաման են զգուշացվեց։ Սալուդրամանը, թե արդեն կարմիր է հանել է և հերացրել է Աշոտ Ղալթախչյան, ինչից ծմվեց։ Երկից գրոց, աչի եզրով, պայքար գնդակի համար արվացել է պետք և փրկվում է հիմա Վանը սխալներ մեկը Սոնին խաղաց առաջ, նորից բիլի, Ռոբերտ Արզումանյանը, վաց դարպասին 2-2, այկ ես հետա կրքիր շգրաբ, անատական գործողության արդյունք էր, եվ աշիվը դարնում է 2-1, ես ասացի 2-2, բայց 2-1, այսպես գուտ նյուզը, կնքեց Սամուր Ագամագոմեդովի դար պասը, շատ լավարված էր, բայց կոպից սխալ գործեց Սամուր Ագամագոմեդովը, այստեղ հարցեր կան պաշտպաններին, անլետ ասոյանն ու գաբա ջոսու են նախչպակ, հետեց առաջ գնդակը Արման Խաչատրյանը, եվս մեկ բախում, ու եվս մեկ դեղին, ու կարմիր կարտ, այո, ավասարվում են կազմերով, գաբա ջոսու են, ներոցու Յայայան, Յայայան, երկոր դեղին ստացավ, ծախից կա տարբերակ, փոխանցում էր պետ կատարել, արդյոն բիլի և Էդգար Մովսեսյան, արված դար պասին շոպ պետյան, Հիմա աչից ես փորձում գրով կարուցել նոան, փոխանցում է արկավոր, թուգանային նրա պարակ, արվացել է պետք խանգարեցին, միմյանց եվս մեկ արված։ Երկար նետեց Սոյանը, վտանգավոր է։ Հաշարժում գնդակը նոան, լավ հիմա հնարավորություն է ստացել աչից, փոխանցում և Եվ գնտակը չի այդնվում դարպասում։ Սկվանը իր ոչով կրքիր վուտբոլը։ Հաղում ինչ է անում Սամուր Ագամագոմեդովը։ Նաջոսու է նարոցում, Մովսեսյան, Մովսեսյան շատ բան է կախված հիմա Էդգար Մովսեսյանից։ Չարկատակ խաղաց Հատագրողներն էլ պակաս չեին, եվս մեկ հնարավորություն կա ինչ է անում այստեղ, ինչ է անում այստեղ, Հատագրողի է դուրս գալիս նոան, ձախից կա տարբերակ, ձախից տարբերակ կարվայց միցի կա անձնոզով գործեց, առմակի մեն հնարավորություններ պնտրել արջև Եսնենք ինչ կլինի այստեղ, մտավ թուգանային դրա պարակ, փոխանցում, 2-2, ինչ է կատարվում,